Ստարի, այսինքն հետհեղափոխական Հայաստանում Եղվարդ Երևան Հանրապետական նշանակության ճանապարհի Զովնի հատվածում կատարվում էր փոսալեսման աշխատանքներ։ Իրականացնում էր Նաիրի Ճանշին ընկերությունը։ Դիմ այդ պահին ես եկել եմ, տեսել եմ ջրափոսերի մեջ ասֆալտ էին փռում։ Դիմել եմ վարչապետի ընդունարան 51-57-00 համարով, Տիկին Անահիտն է պատասխանը։ Փող վարչապետի ընդունարան 51-57-02 Աբինյան 04։ Բոլոր տեղերը զանգել եմ, տարածքային կառավարման նախարարություն, տրանսպորտի կապի նախարարություն, ասել են, որ այս կարգի սրիկայությունը տեղ ունեմ իստեղ։ Ուղղակի ջրի մեջ ասֆալտ եմ փռում։ Ոչ մի արձագանք չստանալով ստիպված հանձն եմ առել լրագրողական ինչ-որ միջոցներով հանրայնացնել։ Հեռախոսով նկարել հանրայնացնել։ Դրանից հետո ամիսների մասնագետ փետրվարի 28-ի, փետրվարի 29-ից 35-ի հեղափոխության հեղինակ Հակոբ Արշակյանը հայտնեց իր Facebook-յան էջով լրատվամիջոցներով, թե քաղաքացու նկարահանած տեսանյութի հիման վրա լուծվել է պայմանագիրը Նաիրի Ճանշին ընկերության հետ։ Ասում եմ, թշվառ, իրավական գիտելիքից զրո, գոյություն չունեցող մարդ, ո՞նց կարաս դու պայմանագիր լուծես, ողջամիտ ժամկետում անհատույց վերացնելու պարտավորություն սահմանի, թո ինքը ողջամիտ ժամկետում այդ թերությունները անհատույց վերացնի, ինչի ես լուծում պայմանագիր։ Բանը սպարզվավ, ինքանում էր այդ իմի նպատակով, կառավարության մեջ որոշելին։ Մի գնդակով երկու նապաստակ է սպանում, համ Նաիրի Ճանշին հանում էր իմ վրա, երկուսից իրար հետ պատերազմի մեջ էր գցում, որ տեսեք, այս հրա պատճառով դու կնգաք սև ցուցակ, մենք ձեր հետ պայմանագիր լուծեցինք։ Երկրորդ էլ Նաիրի Ճանշինից էր ձերբազատվում, իր ուզած, իր սրտի Ճանշինին էր բերում, այսօր կապում մեր վզին։ Այս պահին Եղվարդ Երևան Հանրապետական նշանակության ճանապարհը գրեթե անանցանելի է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար, կամազները մի կերպետում գալի, խրամուղիները որ դենակ մարդ հանգնում է չխորում։ Հիմա ուզում եմ ասեմ, բա ո՞նց էլ ա, որ ընդրա այդ պայմանագիրը լուծեցի, այ մեղք, ես հրա հետ պայմանագիրը շարունակում ես կնքած պահել, որակը դուրդ գալիս ա։ Այն ժամանակ էլ կապալի պայմանագիրը վերահսկողություն չէ իրականացնում կապալային աշխատանքներին որևէ մեկը, այս պահին էլ չի իրականացնում որևէ մեկը։ Ուրակո տեխնաձոր, ուրակո, ինչի պետք քաղաքացին ընկնի վերահսկի, ինչի պետք քաղաքացին ընկնի ահազանգի։ Ուր այն մուծած հարկերի հաշվին այդ քո պահվող, չնայած այդ օրենքն էլ փոխեցին, չէ՞, վերահսկողություն իրականացնողները պետք պարտադիր, չգիտեմ ինչքան գրավ տային, ինչ կրիտերիաների պետք համապատասխանեն, որ դրա համար ոչ մեկ չի գալի վերահսկող, դրա համար այսօր ոնց ուզում տենցել անում են։ Թալանում են այս երկիրը, հարգելի հայրենակիցներ։ Ես այն մարդկանցից չեմ, որ գամ ընդամենը փաստ արձանագրեմ, կանգնած եմ ցանկացած պահի որտեղ ասեմ, չսատարելով որևէ կուսակցության, չհամակրելով որևէ մեկին, չլինելով ոչ մեկի համախոհը երբևէ, ծմա, իծնե, ես հանկուսակցական եմ։ Այս սրա մասին եմ ուզում, Նիկոլ, քեզ քանի անգամ ասեցի, բացահայտի իմ անձը, ու ասիր սրա մարդն է, նրա մարդն է, ասել ասի, եթե ես ինչ-որ մեկի մարդն եմ, ինչ-որ մեկի իմ կնիկը պետք է լինի։ Հիմա ապացուցի, ես ինչ-որ մեկի մարդն եմ, վերջապես հասկանանք, ես եմ տղամարդ իմ խոսքի մեջ, թե դուք եք տղամարդ ձեր խոսքի մեջ։ Ես ուղղակի խնդրում, ես մենակս չեմ կարող, միջոցներ էլ չունեմ այդքան, բոլոր լրագրողներին խնդրում եմ, հետաքննություն իրականացեք ու բաց։